Abrahamian Mendelekeli, Lachini, Ierek Hortar, Arzaki Hortar, Patgamavar, Arzagankilein, Burgen Arsenian, Aizdarli, Jumarbaz, Arats Mikani, Haidarut Nerihet Kapat, Astevician, Arksan Hazar Haire, Gare Vorcen, Gare Vore Haistan, Ierek Mirabunaciuna, Arces, uzmem, es contextul tău. Ai zis că Hanibor Arsenian, Kapatam, Patgamavar, Ișhanatam, Patgamavar, Arces, Irais Haidarut Nerit, Hanara Vorce, Ierfatrel, Vorunac, Ierfish Haluțuna, Haagai, Tataranum, Kam, La cine harțe cânarcum, la cine pijanski harțe cânarcum, este evident, da, ceva cam bănui te gândi. Când vor respat gama vor, este va sume harxan hazar haeri, chiar că am dat ambițiune, care vor ce. Espes, dar vezi, dar de ce nu arăți anul ăsta? Pentru că ai lera mea de cum. Tu cartea zugar. Iată cartea zugar, am scăzut, nici nu-l pași nenele, am scăzut, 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 այդ պայմաններում Հայաստանի իշխանությունը հայտարարել է, որ գիտեք, մենք այդ մարզը զիջելով կամ այդ մարզում ապրող բնակիչներին զոհելով փրկել ենք Հայաստանի Հանրապետության մյուս տարածքները։ Ինչ վերաբերում է խորհրդարանի, Արցախի խորհրդարանի մեր գործընկերների բոլոր 5 ուժերի հայտարարություններին, ապա ես կարծում եմ, որ այստեղ սրա հիմքում առաջին հերթին այն մոտեցումն է, որ Հայաստանի իշխող քաղաքական ուժի հայտարարությունները ոչ միայն մեծ վնաս են հասնում Արցախի հարցով տարվող բանակցային գործընթացին, այլ բավականին ծանր իրավիճակ են ստեղծում նաև կոնկրետ այս պահին Լաչինի Միջանցքի հետ ստեղծված իրավիճակում։ Սա հավաքական առումով Գուրգեն Արսենյանին է վերաբերում, բայց սա կոնկրետ Գուրգեն Արսենյանին միայն չի վերաբերվում, որտեղ նմանատիպ այլ փաթեթավորման հայտարարություններ նարել են իշխող քաղաքական ուժի մեծ թվով ներկայացուցիչներ։ Լեռնային Ղարաբաղը փաստացի Ադրբեջանի տարածք համարում է Նիկոլ Փաշինյանը, որը տարբեր ձևակերպումներով այս տարիների ընթացքում ներկայացրել է, եւ այդ հայտարարությունը մեծ առումով վերաբերում է հավաքական առումով, կարող են դրանը դնել Պողոս Պողոսյան կամ Նիկոլ Փաշինյան կամ Գուրգեն Արսենյան։ Փաստը այն է, որ Արցախը արձանագրում է, որ այս իշխանությունները իրենց գործողություններով, իրենց հայտարարություններով մեծ հարված են հասնում Արցախի հարցով տարվող բանակցություններին, դրանում հայկական կողմի ներկայացված հիմքերին, եւ փաստացի կոչ է արվում նաեւ հայաստանյան անդիմադիր քաղաքական ուժերին, այս դեպքում նաեւ խորհրդանական միջոցներ ձեռնարկել կանխելու նմանատիպ հայտարարությունները։ Թեմայի հետ կապված ես քննարկումներ դեռ երեք ունեցել եմ մեր արցախցի գործընկերների հետ, նաև որոշակի առաջարկներ կան, որոնք մեզ ներկայացվել են, մենք այս պահին էլ քննարկում ենք, թե ինչպես է հնարավոր առավելագույնս զսպելու կամ կանխելու նմանատիպ գործընթացները։ Ինքը հեշտ է, որովհետև իշխանությունը դրել է նպատակ, եւ այդ նպատակին հասնելու ճանապարհին փաստացի գնում է Հայաստանը եւ Արցախը, Արցախի շահերը տրորող այդ գործողությունների ճանապարհով։ Մենք դեռևս քննարկենք, հասկանանք, թե որ դեպքում ինչպես ենք արձագանքելու եւ արդյոք կարող ենք ստեղծել համատեղ աշխատանքի այնպիսի ձևաչափ, որը գոնե նվազագույնին կհասնի այդպիսի վտանգավոր հայտարարությանը։ Մեր տարածաշրջանում ներկայացված հիմնական աշխարհաքաղաքական կենտրոնները, խաղացողները այս փուլում դեռևս իրենց մոտեցումները ձևակերպել են հայտարարությունների միջոցով, որը բնականաբար բավարար չի եղել միջանցքը բացել ուղղությամբ։ Ես չեմ կարծում, թե միջազգային դերակատարները չունեն այն ազդեցությունը, ինչը նրանց հնարավորություն կտա ազդել Ադրբեջանի վրա եւ տանել թեմայի հանգուցալուծմանը, նկատի ունեմ կոնկրետ միջազգի փակման հետ կապված, հատկապես երբ որ դա ուղեկցվում է հակամարտկային միջոցառումներով, սկսած գազի եւ հոսանքի մատակարարումների խափանումներով, վերջացած Արենի եւ դեղորայքի հետ կապված սուրը խնդիրներով, եւ այս տեսանկյունից
միջազգային հանրության այս գնահատականները ես կարծում եմ չեն կարող շատ երկար ծավալել, որովհետև դա նաև բխում է նրանց հեղինակությունից, դա այստեղ խնդիրը միայն Ռուսաստանի հարցը չէ, այս տարածաշրջանը ներկայացված է եւ Եվրամիության եւ Միացյալ Նահանգների ձեւով եւ նրանք են երկար ժամանակահատվածում ունեն կոնկրետ իրենց շահերը եւ նաեւ կոնկրետ իրենց ազացությունը, բայց Լաչինի միջանցքի փակ լինելը հատկապես նրանց հորդորների հայտարարությունների որոշ դեպքերում նաեւ քննադատությունների համատեքստում նաեւ հեղինակազրկման է բերելու նաեւ այդ դերակատարներին եւ նվազեցնելու նրանց ազդեցությունը մեր տարածաշրջանում։ Պարոն Աբրամյան, ես մի հարց եմ ձեզ նախորդ թեմայի հետ կապված ես ավարտամ։ Դուք եւ ձեր մյուս գործընկերները պարբերաբար նշում են, որ իրավական հարցերի մեջ չեք մտնում, սա քաղաքական շոու է եւ այլն եւ այլն։ Բայց ինչի՞ չեք մասնակցում իստին։ Գնայք, մասնակցեք այդ շոուն, իրենց գլխին տայք, այսպես ասած, ոչնչացնեք իրենց իրավական փաստարկները, եթե դուք ավելի կոր հակափաստարկներ ունեք իրավական մասով, քաղաքականով էլ ասված թվել չի խնայել, կարող կան ձեր մխզոր ռետորներ ելույթ ունեցողներ, թող օրինակ Վահագն Ալեքսանյանի եւ մյուս ելույթ ունեցողների ելույթները ջախջախեին ավելի մեծ շոու կազմակերպելով։ Ինչի՞ օրինակ հիմա այսպես ստացած, որ իրենք այնտեղ են շոու անում, դուք այստեղ ճեպազրույց եք տալիս, որը իրենց կոմիտե շոու է դառնում։ Ես ճեպազրույց տալիս եմ, որտեվ ինձ դիմել են մեր գործընկերները, հակառակ դեպքում իմ նախաձեռնությամբ այսօր ճեպազրույց հրավիրելու որևէ ցանկություն չեմ ունեցա։ Նկատի ունեմ, նույն հարցի ժամանակ դուք էստեղ եք խոսում, նույն հասկանում եմ, հասկանում եմ, այո։ Խնդիրը հետևյալում է, քանի որ թեման վերաբերում է Հայաստան խմբակցության մեր գործընկերոջը, խմբակցության ղեկավարին, մենք այստեղ հիմք ենք ընդունել եւ առաջնորդվել ենք այն դիրքորոշման մոտեցումներով, որոնք արտահայտել են մեր գործընկերները, եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ իրենք իրենց վերաբերող թեմայի հետ կապված նպատակարմար չեն համարել մասնակցել այս քննարկմանը, ի համերաշխություն մեր գործընկերների, մեր ընկերների, մենք եւս այդ քննարկմանը չենք մասնակցում, խնդրում եմ սրանով սահմանափակվել։ Իսկ բակառավարության դիստին հաղթապատասխանին դուք մասնակցել եք կառավարության հաղթապատասխանին։ Ոչ։ Սակայն ինչ է կարծում ես։ Ձեր հասարակական վաճառքը դրա բավարարը, որ դատապարտական ցանկերի կարող են դրանք ներկայացնել ու դրանք ներկայացնել։ Եթե խնդիրը վերաբերում է։ Իգորը, եթե նկատեցեք, ես իմ խոսքում արդեն անդրադարձել եմ այն հակասական մոտեցմանը, ինչը արդեն իսկ արտահայտվել այս իշխանության մոտեցումների, այսինքն այն իշխանությունը, որը մի քանի ամիս առաջ պաշտպանության նախարարության 71 գույք անել է օտարման եւ փորձում է մեկ զորամասի, մեկ զորանոցի վաճառքը կամ օտարումը ներկայացնել որպես ժամանակին մարտունակությանը հաստված խնդիր, դա ուղղակի շատ զավեշտալի է իմ ասացի տրամաբանության դրա ներքո է, թե չէ յուրաքանչյուր հարց, որը զորամասերի մատական հենակետերին դրանք տարբեր կոնտեքստերում քննարկման առարկա են։ Ցավոք խնդիրը այն է, որ այսօրվա քննարկումները ընդանում են ոչ թե զինված ուժերում իրականում առկա խնդիրների համատեքստում կամ դրանց լուծման այլ խնդիրը ներկայացում են այս կամ այն կողմից տարբեր հավաքագրված թեմաներ առաջ բերելու, դրանք մանիպուլացնելու եւ ամենատարբեր կոնտեքստներում այս դեպքում շինծու գործերի ներքո ներկայացնելու համատեքստում, թե չէ մնացած հարցերը բնականաբար քննարկելու են։ Փակ մասել եղավ, օրինակ ճիշտ չէ լինի, որպեսզի դուք նաև այդ փակ մասին մասնակցեք եւ ձեր հուզող հարցերին պատասխանները ստանաք, այնտեղ գուցե այլ մեղադրանքներ են եղել, որը հանրային չի պետք է հնչի։ Փակ մասը փակ է եղել, որովհետև ներկայացված 3 հարցերից մեկը գաղտնի է եղել։ Գաղտնի հետ կապված ես ցանոթացել եմ գործին, որի իրավունք հնարավորությունը ես ունեմ, բայց դրա մասին ավելալ մեկնաբանություններ անելու իրավունքը ուղղակի ես չունեմ։ Այսինքն այն, ինչ ինձ հետաքրքրում է այս թեմայով կապված, ես գիտեմ եւ իմ մոտեցումներն ու դիրքորոշումը ելնում են հենց այդ մոտեցումներից։ 71 այդ գույքը, որ օտարվում է, նպատակը ո՞րն է։ Խոսում են մասին, որ զորանոցների, զորամասերի խնդիրներ կան եւ հիմա 71 փաստորեն գույք օտարման է համար, նպատակը ո՞րն է։ Պաշտպանության նախարարությունը երբևէ Հայաստանի համար կարևոր առաջնահերթություններով չի առաջնորդվել,
դժվար է իշխանության մոտեցումներում այսօր էլ տրամաբանություն գտնել եւ դրա ներքո սա մեկնաբանել։ Այս թեմային տարբեր առիթներով արդեն անդրադարձել եմ, ես ինքս կարծում եմ, որ այդ գույքերի օտարումը պետք է բխեր զինված ուժերի փոփոխությունների կամ բարեփոխումների այդ հայեցակարգից, այսինքն պետք է դու ռազմավարությունը քո սահմանես, որ ըստ դրա էլ հասկանաս, թե քեզ ինչ է անհրաժեշտ կամ ինչն է օտարման ենթակա կամ նորի ստեղծմանը։ Քանի որ Հայաստանը այդպես էլ զինված ուժերի բարեփոխումների հայեցակարգ չունեցավ եւ իշխանությունը սահմանափակվեց 1-2 օրինագծերի որպես բարեփոխում ներկայացնելով, ապա բնական է, որ դա տրամաբանական հարթության մեջ քննարկելու եւ վերլուծելու հնարավորություն պարզապես չկա։ Իշխանափոխություն ունի հնարավոր նաեւ այս հարցով, արդեն իշխանությանը մեղադրանք ներկայացրին, ինչպես հիմա իրենք Սերյան Օհանյանին են ներկայացնում։ Բնականաբար ուսումնասիրման պետք է լինեն բոլոր որոշումները, ոչ միայն նրանք, որոնք վերաբերում են զինված ուժերին, եւ պետք է հասկանալ յուրաքանչյուր գործողության կամ հայտարարության հիմքում կոնկրետ ինչ շահագրգռվածությունն է եղել։ Պարոն Աբրամյան, մեկ հստակեցում, ինչու չեք մասնակցել Ղարավարության հետ հարցը պատասխանին, եւ կխնդրեմ նաեւ Լավրովի հայտարարության անդրադառնալ։ Ղարավարության հետ հարցը պատասխանի մասնակցության վերաբերյալ մեր խմբակցությունը դիրքորոշումը ներկայացրել է դեռևս մի քանի ամիս առաջ, մեր որոշման մեջ որևէ փոփոխություն չի եղել, դրա համար էլ դրան չենք մասնակցում։ Լավրովի հայտարարության հետ կապված իշխանություններից կարծես պաշտոնական արձագանք չեղավ։ Իշխանությունը արձագանքում է միայն այն ժամանակ, երբ իր համար նկատել է լինում իշխանության կորուստ։ Այս պայմաններում իշխանությունը կարծում եմ կամ համաձայնվել է հնչեցված հայտարարությունների հետ, կամ պարզապես այստեղ ասելիք չունի։ Այս մասով կարծում եմ հավելյալ ասելիք չկա, որովհետև վերջին օրերին սա բազմիցս քննարկվել եւ պարզաբանվել է։ Մնացած մասին, ինչ վերաբերում է իշխանությանը, կարծում եմ նրանց պետք է ուղղել